Այսինքն սովորական ռեժիմով պետք է աշխատենք, չնայած կառավարությունը, առողջապահության նախարարությունը ամեն դեպքում կաշխատի արտակարգ ռեժիմով, այսինքն եւ կառավարության մակարդակով եւ նախարարության մակարդակով օպերատիվ խմբեր են ձևավորվել, եւ ավելին մենք հունվարի 5-ին արդեն առողջապահության նախարարությունում կհավաքվենք ամփոփելու 2025 թվականի առաջնահերթությունների կատարման արդյունքները, առաջնահերթություններից մեկը առողջության ապահովագրության համակարգն է, եւ տեսնել առաջին աշխատանքային օրով ոնց է աշխատում համակարգը, ինչ է անում եւ այլն եւ այդպես շարունակ։ Բայց ընդհանուր առմամբ ես կարծում եմ, որ ինչ է իմ հիմնական ուղերձը, որ մենք սովորական վերաբերվենք, սա սև ուրբաթ չի, առողջապահության համակարգի սև ուրբաթ չի, որ հիմա հունվարի 5-ին ինչ հասցրինք, առնենք, էլ հետո չի լինելու, ոչ, սա ելնելու է այլևս միշտ։ Հետևաբար մենք մի հատ այդ կովիդի ժամանակներից այդ բառը սովորել եմ։ Մենք մի հատ ինքներս մեզ տրիաժ պետք է անենք, հետո առողջապահության առաջնային համակարգը պետք է տրիաժ անի, այսինքն բան անի, նու հայերենով տեսակավորել ենք, լավ չի հնչում, դրա համար բան մյուս բառն եմ օգտագործում, այսինքն այն հին ժամանակներում առողջության ապահով այս համակարգի մենք ոնց ենք վերաբերվել, ասել ենք դե լավ, դե, այսինքն մինչև դանակը ոսկորին չի հասել, մենք բժշկի չենք դիմել։ Դա վատ է, բայց հիմա դանակը մի կիլոմետր հեռավորության վրա պետք չի բժշկի դիմել, պետք է հանդարտ պայմաններում թողել, որ համակարգը ծնվի, սկսի փխրուն քայլերով գնալ առաջ, պնդի, կայանա եւ այլն եւ այլն։